շորը։ Ոչ մեկին չտենամ այդ շորով։ Ով հագավ Բեթմենի նման թռնելու եմ դեմքին։ Ես էլ լինելու եմ ժենշինա կոշկան։ Ոչ մեկը սենց չհագնի։ Չնայած դժվար հագնեք, որովհետև սենց շոր հագնողը պետք է շատ լավ ֆիգուրա ունենա։ Ինչ ես իմ վրա նայում։ Լավ, ժողովուրդ։ Ես էլ ելել եմ Ջոկերի շորերով, այ սենց։ Է, դող, բայց այդքան էլ լավ չի։ Ճիշտ ես ասում, Վիկ ջան, Դավոն ուր, կլոուն ուր։ Ես որ պատկերացնում եմ Դավոյին։ Մազերը հետ տված, սիրուն կատուներով, սազի։ Չնայած ճիշտ ես ասում, բկս, լավ եք սազի Դավս։ Լսել եմ, բրո, դու մասնակցում ես Հելոուինին։ Հա ոնց չէ, իրար հետ աղբերներ։ Դե դու մասկա չդնես։ Ինչի՞։ Արդեն մի հինգ հատ մասկա կա դեմքիդ։ Դավ, դե դու որ Ջոկերն ես, ես էլ հագնվելու եմ Հարլի Քուինի նման, իր ընկերուհու նման։ Այ սենց։ Դե սենց կարճ ա լինելու։ Հա, իրա շորի ձևը սենց կարճ է։ Դե դու չհագնես այդ շորը։ Ինչի՞։ Որովհետև շատ կարճ է, ուրիշ բան հագի, օրինակ, կարմիր գլխարկի շորը։ Ասենք կարմիր գլխարկը այնքան հին ա, որ կարմիր գլխարկի թոռն ա իրա տատիկին կարկանդակն է տանում։